Զանգեզուր TV-ի եթերում աշխատանքային շաբաթն է սկսում լուրեր լրատվականը, բարև ձեզ։ Օգոստոսի 17-ին մեծ շուկով նշվեց Կապան քաղաքի օրը։ Տոնակամիջոցառումները, որոնք մեկնարկել էին վաղ առավոտյան, նպատակ ունեին գոհացնելու բոլոր քաղաքացիներին։ Տոնական միջոցառումներին մասնակցել է նաև մեր նկարահանող խումբը։ Օգոստոսի 17-ին նշվեց Կապանի քաղաքի կարգավիճակ ստանալու 81-ամյակը։ Տոնական միջոցառումները մեկնարկեցին համակաղաքային քայլերթով, որի ընթացքում ուսանողները տեղեկացնում էին քաղաքացիներին օրակարգի մասին, ինչպես նաև բաժանում էին կրծքանշաններ օրվա կարգախոսով։ Կեսօրից հետո մարդաշատ էր նաև համայնքապետարանին Կիցայգին։ Շուրջ 10 րոպե բոլորի ուշադրությունը գրավել էր լարախաղացը։ Օրվա առիթով հնչեցին շնորհավորանքներ։ Շատ հաճելի է ամեն տարի այցելել այս գեղեցիկ քաղաքը, արմատներով Կապանից եմ։ Շնորհավորում եմ քաղաքացիներին և մաղթում բարեկեցություն, ամենակարևորը դրական լիցքեր։ Ուզում եմ համ Կապանի բոլոր ապրողներ մաղթել, այլ առողջություն, երջանկություն, որ միշտ իրանք երջանիկ լինեն, ուրախ լինեն բոլոր երեխաների հետ։ Ասեմ, որ Կապանում արդեն մեծ առաջընթաց է գրանցվում, թե կազմակերպվածության հարցով, թե ամեն հարցով։ Տեղյակ չէ ինչ միջոցառումներ կլինի, բայց երբ ցանկը տեսա, շատ ուրախացա։ Հիմնականում սպասում եմ երեկոյան դիսկոտեկին, իսկ երիտասարդներին դա է ավելի շատ հետաքրքրում և մրցույթներին, խաղերին։ Ես շնորհավորում եմ բոլոր կապանցիների տոնը և մաղթում եմ, որ բոլոր կապանցիները լինեն առողջ երջանիկ խաղաղ երկնքի տակ։ Քաղաքի տոնը սկսած 2007 թվականից ամենամյա միջոցառում է, հիմնականում նշվում էր հոկտեմբերին, սակայն հուլիսի 9-ին կայացած ավականու նիստը որոշեց այսուհետ օրը նշել օգոստոսի յուրականչուր 3-րդ շաբաթ օրը։ Համայնքապետի Մամուլի Քարտուղարը մանրամասնում է. Հաշվենք առել այն հանգամանքը, որ ամառային, հատկապես ամառային ամիսներին Կապան այցելող բազմաթիվ հյուրերը, այդ թվում նաև կապանցի, ովքեր Հայաստանում չեն բնակվում, բայց ծնունդով կապանցի են, ինչպես նաև մեր ուսանողները, ովքեր սովորում են մայրաքաղաքում, հնարավորություն ունենան մասնակցելու Կապանում կազմակերպող միջոցառումներին և տոնակատարություններին։ Օրվա շրջանակում ժամանակակից արվեստի թանգարանի Կապանի մասնաճյուղում մեկնարկեց ծնունդով կապանցի լուսանկարիչ Ռուբեն Մանգասարյանի աշխատանքների ցուցահանդեսը։ Այսօր մենք մեր ներդրումը բերեցինք քաղաքի տոնին, Մանգասարյանի ընտանիքի և թանգարանի հետ միասին համատեղ կազմակերպել ենք ցուցահանդեսը, անկախության խորագիրը կրող ցուցահանդեսը։ Ես կարծում եմ, որ տեղինա, որտեղ ապանցիները այս պատերազմական իրավիճակի մեջ ընկել են, որտեղ տխրությունը, դեղ ուրախությունը և ասենց համահունչը, այդպես չի կտրված, քանի որ ինքը կյանքից վերցրած առանձին դրվագները ու արհեստական բաներ չի արել։ Մարգ Գրիգորյանը երկար տարիների ընթացքում եղել է լուսանկարչի մտերիմ ընկերը, ցուցադրված բոլոր նկարները նրան ծանոթ են։ Հիմնականում սրանք պատերազմական նկարներ են և եթե ուշադրություն դարձնեք, Ռուբիկը նկարում էր պատերազմի ժամանակ մի քանի թեմա, որոնք շարունակական էին իր մոտ։ Ես շատ ուրախ եմ, որ ես ցուցահանդեսը բացվել է ձեզ մոտ, որովհետև ես գիտեմ, որ Ռուբենը շատ կուզենար, որպեսզի իր ցուցահանդեսը լիներ հենց Կապանում։ Տոնական միջոցառումների կազմակերպումը ամբողջովին իր վրա էր վերցրել Կապանի մշակույթի կենտրոնը։ Ավելի քան մեկամսյա նախապատրաստական շրջանը բավարար ժամանակ էր պատշաճ պատրաստվելու համար։ Համերգային տարբեր ծրագրերով հագեցած է օրը և էստրադային ռոք խմբերի ելույթներով և ռեինկարնացիա խմբի գալահամերգով և Ժողով նվագարանի անսամբլի մենահամերգով։ Քաղաքի օրը միայն այս միջոցառումները չի, շենքերը, բակերը, տարբեր մասնագետներ, տարբեր կառույցներ պետք է այդ տրամադրությունը ստեղծեն, չէ՞ որ սա տարվա մեջ մի անգամ է լինում, այս էներգիան մենք տանք, իրար փոխանցենք, որ մենք զգանք յուրաքանչյուրս մեր կարևորությունը մեր համայնքի զարգացման գործում։ Մշակույթի կենտրոնի հարակից տարածքում կազմակերպված կոլորիտային ցուցահանդեսին մասնակցում էին կազմակերպություններ և երիտասարդ գործարարներ։ Մենք ներկայացնում ենք Կարմիր Խաչի ընկերությունը։ Մեր հիմնական նպատակը Կարմիր Խաչի լուսաբանումն է։ Կարմիր Խաչը այս պահին ներկայացնում ենք, տոմսեր ենք վաճառում, տոմսերի բուն նպատակը բարեգործական ֆուտբոլային խաղը։
Սյունիքի միջնակարգ դպրոցի և 10-րդ հիմնական դպրոցի միջև սեպտեմբերի 22-ին է կայանալու, տոմսերի հասույթը տրամադրվելու է միայնակ ծերերին և կարիքավոր երեխաներին օգնելու նպատակով։ Քաղաքի օրվա կապակցությամբ շնորհավորական խոսք ուղեց նաև համայնքի ղեկավարը։ Նրա ցանկությունը մեկն է՝ քաղաքացիները լինեն օրինապահ։ Ես հույս ունեմ, որ տարեց տարի նշելով այս օրը մենք կունենանք և կտեսնենք էլ ավելի զարգացած և ծաղկող կապան։ Պատահական չէ, այսօրվա խորագիրը ամուր ընտանիք ծաղկող կապանն է, որովհետև մեր հասարակության հիմքը հենց ընտանիքն է, բայց ես գտնում եմ, որ հայկական ավանդական ընտանիքը, այն ընտանիքը, որ ունի ավանդական սովորույթներ, և շատ կարևորում եմ, որ յուրաքանչյուր ընտանիքում լինի համերաշխություն, երաշխություն և ամրություն։ Օրվա հաճելի անակնկալներից մեկն էլ վիճակահանություններ։ Շահած տոմսի երջանիկ տերը հնարավորություն ստացավ այցելելու Եգիպտոս։ Ծափարում ենք Սարգսին։ Տոնական օրը եզրափակվեց ռեինկարնացիա խմբի ելույթով, դիսկոտեկով և շքեղ հրավառությամբ։ Կապանի տոնի արդիվ հայտարարվել էր նաև բակերի մրցույթ։ Մրցույթում հաղթող ճանաչված լավագույն բակը համայնքապետարանը առաջիկայում կբարեկարգի։ Համայնքի մոտ 40 բակերի ներկայացուցիչներ համացանցով նախորոք զգուշացրել էին, որ պատրաստվել են մրցույթին։ Նպատակը մեկն էր՝ մաքուր և զարդարված բակ ունենալ, քաղաքացիների մեջ իրենց համայնքի ու բակի հանդեպ սեր արտնացնելը։ Ուսանողական ամառի կազմ կոմիտեի և երիտասարդական խորհրդի անդամներից ստեղծվեց հանձնաժողով, որը վերահսկեց մրցույթի ընթացքը։ Ուսանողները բաժանվեցին 4 խմբի և ծրվեցին ամբողջ քաղաքով։ Կոնկրետ մեր խումբը մասնակցում էր Ձոր, Քալիձոր և Բաղաբերդ թաղամասի բակերի մրցույթին։ Ասեմ, որ տպավորությունները շատ լավ են, թաղամասները, բակերը պատրաստված էին շատ լավ, կոկիկ էին, մաքուր էին, կային բակեր, որ զարդարված չէին, բայց մաքուր էին։ Բակն են մաքրել, նստարանները ներկել, աղուհացով դիմավորել, երգել, պարել, ուրախացել, հյուրասիրություններ կազմակերպել։ Յուրաքանչյուր բակ առանձնանում էր իր կոլորիտով, մեկում ամեն ինչ կոկիկ էր, մեկում ճոխ, մյուսում տոնական երկու պարով, մյուսում էլ ավելի համեստ։ Բոլորն էլ վստահ էին, հաղթողը հենց իրենք են լինելու։ Մենք միշտ ենք մեր բակը շատ լավ վիճակում պահում, նաև լսել ենք, որ մրցույթ է և ավելի մի քիչ շատ ուժ ենք գործադրել և այս ամեն ինչը կազմակերպել։ Տղաները հաճախակ այդպիսի բաներ ձեռնարկում են, ես ասում եմ, որ երեխաները միշտ ուրախացնում են այստեղ, այս թաղամասում 27-29 մեկ է 31 շենքերն էլի, միշտ դա լինում է, երեխաները ստեղ ուրախ են պահում, նենց չի ասեմ, սա առաջին անգամն է կամ երկրորդ, հաճախակի սա լինում է, և սա կապչունի տոնի հետ, ոչ թե տոնը ավելի է ճոխացրել։ Փուչիկներ են կախել, սակայն կեսը տրաքել են, բայց դե ոչինչ կպցնել ենք էլի։ Նախապատրաստելը սկսել ենք վաղ առավոտից, ավելի ճիշտ երեք որոշել ենք վաղ առավոտից սկսել, մի քիչ ուշացում ենք տեղեկացել, դա համար շատ բան չենք հասցրել, ավելի շատ բան կարելի էր արած, ձևավորում բան, քանի որ ուշ տեղեկացանք, ուշարեցինք, մի քիչ չհասցրեցինք ավարտին լրիվ հասցնենք։ Ձորք թաղամասի համար մեկը միայնակ շենք է կոչվում, հարակից շենքեր չունի, բնակիչներից մեկի խոսքով առաջին հարկից մինչև վերջինը համախմբված էին, որի արդյունքն էլ կոկիկ ու տոնական տեսք ստացած բակն էր։ Երեք օր է շենքը համախմբված բնակիչների հետ, աշխատանք է տանում, բակի գեղեցկություն ենք ապահովել փուչիկներով, էլի փուչիկներով, տեսնում եք մեր պատերը նկարած վիճակում, գետին են մաքրել, մենք ունենք գեղեցիկ զրուցատեղի, այնտեղ մանուկները հավաքվում են, հեքիաթներ են պատմում, առակներ, խաչբարներ են լրացնում։ Փոքրիկներն էլ էին ոգևորված, հանուն հաղթանակի ամեն ինչի պատրաստ էին։ Օգնել եմ բոլորին, որպեսի շենքը գեղեցկացնենք, որպեսի նշենք Կապանի տոնը։ Այս լեռներն են խրոխտ մեզ կյանք տվել, եղբայր, և երկիրն է սյունած մեզ ներշնչել ոգի։ Մեծանում ենք որպես սյունեցի ու հայ, և ապրում է մեր մեջ Դավիթ բեկի ոգին։ Պայքարը թեժ էր, ընտրություն կատարելը դժվար, ի վերջո հանձնաժողովը հաղթող ճանաչեց հենց Ձորք թաղամասի համար մեկ բակը, որտեղ համայնքապետարանը առաջիկայում կիրականացնի բարեկարգման աշխատանքներ։ Մեկից 5-ը ուշադրություն է դարձվում մաքրության, և 1-ից 5 ուշադրություն է դարձվում զարդարանքին։
այն բակը, որ ուներ լավ մաքրություն, նաև լավ զարդարան, բնականաբար առավելագույն միավորներն են ստանալ։ Կային նաև բակեր, որոնք որևէ կերպ չմասնակցեցին մրցույթին, պատճառաբանեցին, տեղյակ չէին, կամ ինչու պետք է իրենք մաքրեն բակը։ Իհարկե, այս ամենը ոչ տեսախցիկի առջև։ Կազմակերպիչները վստահ են, որ մրցույթի արդյունքները տեսնելուց հետո հաջորդ տարի նրանք կփոխեն իրենց որոշումը։ Ի վերջո, քաղաքը մեր տունն է։ Ուսանողական ամառ Կապան 2019 փառատոնի շրջանակում հայտարարվել էր ինքնակառավարման օր։ Պատասխանատու պաշտոնները վստահվել էր ուսանողներին, ինչպես են այդ ամենից գլուխանել երիտասարդները։ Դիտեք տեսանյութը։ Փողկապ, կոստյում, համայնքի ղեկավարին վայել դրես կոդով 17-ամյա Դավիթ Սարգսյանը այսօր ներկայացել էր համայնքապետարան։ Աշխատանքի էր, մեկ օրով հենց նրան էր վստահվել Կապանի համայնքապետի աթոռը։ Ինչպես հասկացաք, ուսանողական ամառ փառատոնի մասնակիցների համար ինքնակառավարման օր էր։ Չէր, որպեսզի համայնքապետարանը տրամադրի համապատասխան միջոցները, բայց կոնկրետ ոչ գումարը, էլի։ Չի բացառվում, որ երիտասարդ համայնքի ղեկավարը ապագայում հենց քաղաքականության մեջ մասնագիտանա։ Ընդունվել է Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետը։ Հատկապես հետաքրքրվում եմ քաղաքականությամբ և հետաքրքրվում եմ նաև համայնքային խնդիրներով։ Շատերը կարծում են, թե համայնքի ղեկավարի կամ առհասարակ որևէ ղեկավարի պաշտոն զբաղեցնելը շատ հեշտ գործընթաց է, կամ այդ մարդու համար դա իսկապես պաշտոնը շատ մեծ բան է, բայց պաշտոն զբաղեցնող մարդու համար այդ ամենը շատ դժվար է, որովհետև առնչվում են տարբեր մարդկանց հետ, առնչվում են տարբեր խնդիրների հետ, և այդ խնդիրներին պետք է լուծում տրվի, որը նույնպես դժվար է։ Աշխատանքային երկու շաբթին լարված ու հագեցած օրակարգով սկսած ուսանողները պատասխանատվությամբ էին վերաբերվում իրենց վստահված պարտականություններին։ Քաղաքացիներին էին ընդունում գրառում բարձրաձայնված հարցերը։ Ինձ տրամադրելով այս պաշտոնը մեկ օրվա, ես կարողացա հասկանալ ընդհանուր քարտուղարության գործունեությունը, կարողացա ինչ-որ ձև մի քանի փաստաթղթեր կազմելով, ներկայացնելով և այլն, ինչ-որ հմտություն ձեռք բերել քարտուղարության։ Նոր պետուներ նաև քաղաքացիական ակտերի կացության գրանցման Կապանի բաժինը, կոնսերվատորիայի երկրորդ կուրսի ուսանողուհի Նարեներ այդ դերում, թե պետք կցանկանար իրեն հոգեարազատ մշակույթի ոլորտում գործունեություն ծավալել, բայց հասցրել էր որոշակի տեղեկատվություն ստանալ բաժնի աշխատանքի վերաբերյալ։ Հոլիս ամսին գրանցվել է ծննդյան ակտերի գրանցում 19 հոգի, ամուսնության ակտի գրանցում 17 հոգի, ամուսնալուծության 7, հայրության որոշման 5 և մահվան ակտի գրանցումներ 14։ Կրտսեր գործընկերներին ավակները օգնում էին այն ակնկալիքով, որ ուսումնառությունը ավարտելուց հետո նրանք կվերադառնան հարազատ քաղաք և աշխատանքի կանցնեն իրենց նախընտրած ոլորտում։ Ամուսարի պայքարը շարունակվում է, հանքի շահագործման դեմ բողոքող ակտիվիստները փորձել էին փակել Բաղրամյան պողոտան, ինչից հետո միջադեպ էր տեղի ունեցել նրանց և ոստիկանների միջև։ Բաղրամյան 26-ում վարչապետ Նիկոլ Փաշինյանը ջերմուկցիների հետ քննարկել է Ամուսարի հանքի շահագործման հարցը, որին մասնակցում էին նաև բնապահպաներ։ Այդ հանդիպումից հետո վարչապետ Փաշինյանը հանդիպել է նաև Իմքայլի խմբակցության պատգամավորների հետ։ Ազգային ժողովի մոտ Ամուսարի շահագործման դեմ բողոքի ակցիա իրականացնող ակտիվիստների և ոստիկանների միջև տեղի ունեցած միջադեպից հետո 6 անձ է բերվել ոստիկանություն։ Մարզային ու հանրապետական այլ իրադարձությունների ծանոթացեք հաջորդիվ։ Տեղ համայնքի Վաղատուր գյուղում փոխվում է հանդիսությունների սրահի տանիքը։ Մեղրի համայնքի Վահրավար բնակավայրում տեղադրված կանգառը դարձել է բնակիչների հավաքատեղին և զրուցարանը։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը 2.1 միլիարդ դրամ հավելյալ միջոցներ կտրամադրի զինվորների մարտական հերթապահության պայմանները բարելավելու, այդ թվում մարտական դիրքերը խմելու հոսող ջրով ապահովելու համար։ Վերաքնիչը մերժել է Արմեն Գևորքյանի գույքի վրա դրված կալանքի հարցով դատախազության բողոքը։ Ստամբուլյան կոնվենցիայի տողատակում կան մշուշապատ ակնարկներ, որոնք խորթ են հայ ընտանիքի մեր պատկերացմանը, Արամ Ա. Միջազգային օրակարգից Թեհրանը շահագրգռված չէ Միացյալ Նահանգների հետ բանակցություններ վարելու հարցում, դրանց համար պետք է հիմքեր լինեն։ Հայտարարել է Իրանի արտաքին գործերի նախարար Մոհամադ Զարիֆը, որն այսօր գտնվում էր Ֆինլանդիայում։ «Մենք չենք հրաժարվում համաձայնագրից, դա իդեալական համաձայնագիր էր, որովհետև լավ համաձայնագրի նշան այն է, որ ոչ ոք լիովին գոհ չի լինում դրանից։ Գործարքը վատ կլինի, եթե կողմերից մեկը լիովին բավարարված լինի», ասել է Զարիֆը։ Միջազգային իրադարձությունների ծանոթացեք համառոտ տեսաշարով։
Թրամփը հաստատել է 2029 Մայքլ Փենսի հետ կմասնակցի ընտրություններին։ Աֆղանստանում առնվազն 66 մարդ է տուժել պայթյունների հետևանքով։ Չինաստանն իր շահերը պաշտպանելու համար պատասխանմիջոցներ կձեռնարկի ԱՄՆ-ի կողմից Տայվանի սպառազինությունների նոր խոշոր խմբականակի մատակարարման դեպքում։ Գերմանիայի արտաքին գործերի նախարար Հայկո Մասը Ռուսաստանի իր պաշտոնակից Սերգեյ Լավրովի հետ օգոստոսի 21-ին կքննարկի Ուկրաինայում հակամարտության կարգավորման հարցերը, Սիրիայի իրադրությունը եւ սպառազինությունների նկատմամբ վերահսկողությունը։ Իրանի արտաքին գործերի նախարարությունը Սիրիայի հյուսիսարևելքում անվտանգության գոտի ստեղծելու ԱՄՆ-ի ծրագիրը սադրիչ է անվանել։ Սիրիայի ռազմաութային ուժերը սիրիական Իդլիբ նահանգում հարձակվել են թուրքական զինվորական շարասյան վրա։ Մարզական նորություններ. Հունահռոմեական ոչի ըմբշամարտի Հայաստանի երիտասարդական թիմի երկու անդամներ Սահակ Հովանիսյան և Շանթ Խաչատրյանը նվաճել են աշխարհի առաջնությունում արծաթե մեդալներ։ Մարզական այլ իրադարձությունների ծանոթացեք ամառո տեսաշարով։ Հայաստանի մարմնամարզության հավաքականի անդամ Վահագն Դավթյանը ոսկե մեդալ է նվաճել միջազգային մրցաշարում։ Գրոսմայստեր Լիլիթ Մկրտչյանը երրորդն է Դրեզդենի մրցաշարում։ Ֆրանսիայի առաջնության երկրորդ տուրում չեմպիոն ՊՍԺ-ն հյուրընկալվեց գավաթակիր Ռենին և պարտություն կրեց 1-2 հաշվով։ Սեպտեմբերին Թայլանդում կայանալիք ծանրամարտի աշխարհի առաջնությունում Հայաստանը կունենա 9 ներկայացուցիչ՝ 7 տղա և 2 աղջիկ։ Սինքֆիլդի գավաթակիր խաղարկությունում Լևոն Արոնյանը ոչ-ոքի է ավարտել Անիշ Գիրինի հետ պարտիան։ Եղանակի մասին առաջիկա 5 օրերին հանրապետության տարածքում շարունակում է պահպանվել բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Օգոստոսի 20-ից 24-ը սպասվում է առավելապես առանձնատեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Ըստ տարածաշրջանների ջերմային ռեժիմի ծանոթացեք թողարկման անմիջապես ավարտին։ Զանգեզուր TV-ի եթերում լուրեր լրատվականներ, ցտեսություն։